Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Բենը կարծես նախագծերի իմ թալիսմանը լինի։ Իրինա Այվազյանը առաջարկներ չունենալուց հետո միանգամից 3 նախագծում լինելու և եկամտի համար բիզնեսով զբաղվելու մասին։ Դերասանուհի Իրինա Այվազյանը մոտ 2 տարվա դադարից հետո զբաղվածություն ունի միանգամից մի քանի նախագծում։ TRTM Life-ի հետ զրույցում նա խոսել է նախագծերի, գործընկերների հետ հարաբերությունների, զբաղվածություն չունենալուց չնեղ սրտելու և հիմնական եկամուտ ունենալու համար բիզնես հիմնելու մասին։ Առաջին նախագիծը, որում Իրինան զբաղված է, կհանդիպենք Անտառի տնակում, 24 մասանոց հեռուստասերիալն է։ Դերասանուհին ներկայանում է նաև 2+2 բաթր նախագծում և նկարահանվում Բեկորներ հեռուստասերիալում, որում նկարագրվում է հետպատերազմական շրջանը։ Նա պատմեց, որ նոր դերի համար ընտրվելուց հետո ռեժիսորն ասել է, որ ուզում է նա շիկահեր լինի, ինչը խնդիր է առաջացրել դերասանուհու մոտ։ Այս շրջանում չէի կարող փոխել մազերի զգույնը, որովհետև կհանդիպենք Անտառի տնակումի նկարահանումները դեռ չենք ավարտել։ Ռեժիսորն անընդհատ հարցնում է, թե երբ եմ ավարտելու նկարահանումներս, որպիսի կարողանամ մազերս կրկին բաց երանգով ներկել։ Հետաքրքիր է, որ միջև այս շատ ռեժիսորներ ինչ չէին ընտրում, ասում էին, որ մուկ մազերով ավելի լավ է։ Հիմա երբ մուկ մազեր ունեմ, ուզում են շիկահեր տեսնել, ժպիտով նշեց դերասանուհին։ Դերասանուհին ընդգծեց, որ կհանդիպենք Անտառի տնակում և Բեկորներ նախագծերում իր կերպարները շատ տարբեր են։ Կերպարներս և ոճային և տեսակային տարբեր են, ինձ նման չեն։ Կհանդիպենք Անտառի տնակում սերիալում կերպարս գյուղից սիրահարված մի աղջիկ է, որը տեսակով խանդոտ ակտիվ է։ Բեկորներում կերպարս հասուն զգացմունքային աղջիկ է, ժպտալիս նրան քիչ կտեսնես։ Երկուսն էլ դրական կերպարներ են, բայց ունեն այնպիսի քայլեր, որոնք հեռուստադիտողը կարող է բացասական լույսի ներքո ընկալել, նկատեց նա։ Ինչ վերաբերում է կհանդիպենք Անտառի տնակում սերիալին, նա ասաց, որ ռեժիսորն իրեն առաջարկել է ոճափոխության դիմեմ, քանի որ իմ բաց երանգով մազերը կերպարին այնքան էլ համապատասխան չէին։ Ռեժիսորն ինձ երկար ու տաք երանգով մազերով էր հիշում, երբ տեսավ շիկահեր եմ, ասաց, որ գոնե տաք երանգով պետք է ներկեմ, այդպես մազերս խարտյաշ ներկեցի ու արհեստական երկարեցրի։ Մի փոքր բարդ էր, որովհետև դրանից մի քանի օր առաջ էի մազերս գունաբացել, սակայն կերպարի համար ոճափոխվելու խնդիր չունեմ, ուղղակի չէի ուզում մազերս վնասել, քանի որ ամեն դեպքում դերը ոճափոխություն էր ենթադրում, արեցի դա։ Ռեժիսորը մազերիս գույնը չէր տեսել, գնացի գյուղ, տեսավ ու ասաց, որ ամեն ինչ իր տեղում է։ Նկարահանումների համար Իրինան անձնակազմի հետ մոտ 1 ամիս գյուղում նույն տանն է ապրել։ Անմոռանալի օրեր եմ ունեցել, չնայած կենցաղային շատ բարդություններ են եղել, նույնիսկ լոգարանում լողանալու համար կռվել ենք հերթ կանգնել, նման անձնակազմ ինչ չէր հանդիպել, մեկս մյուսի համար սրտացավ էինք, շատ էինք կապվել։ Չգիտեմ այն պատճառով էր, որ միասին էինք ապրում, թե որ լավ անձնակազմ էր հավաքվել։ Խաղ ընկերներս շատ լավն էին, նրանց հետ աշխատելը շատ հեշտ էր։ Հետաքրքիրն այն է, որ իմ մասնակցությամբ գրեթե բոլոր նախագծերում Բեն Ավետիսյանը խաղացել է, կարծես իմ նախագծերի թալիսմանը լինի, սովոր եմ, որ Բենը պետք է լինի իմ մասնակցությամբ նախագծերում, ասաց նա։ Իրինան շեշտեց, որ 2 տարի է, ինչ այսքան զբաղվածություն չէր ունեցել։ Երբ չէի նկարահանվում, խուճապահար վիճակներում էի, բայց գիտեի, որ ինձ ինչ-որ լավ բան է սպասվում, չէի մտածում, որ այլևս չեմ նկարահանվի, առաջարկներ չեմ ունենա, նեղ սրտում էի, բայց ոչ շատ, ուղղակի կարոտում էի նկարահանումների ընթացքը, անգամ ընկերներիս մոտ ինչ-որ կերպարներ էի մարմնավորում, կատակում, որ էկրանին այնքան չեմ խաղացել, նրանց մոտ եմ խաղում, փոքրիկ ընկճախտեր լինում էին, որոնք տևում էին ամենաշատը 1 օր։ Երբ այս մասնագիտությունն էի ընտրում, գիտեի, որ կարող եմ մի շրջան նկարահանվել, մի շրջան ոչ։ Այսօրվա զբաղվածությունն ինձ դուր է գալիս, չեմ հոգնում նկարահանվելուց, ասաց նա։ Դերասանուհու կարծիքով հեռուստաէկրաններին անընդհատ երևալը ճիշտ չէ, որովհետև հեռուստադիտողները կարող են հոգնել քեզնից։ Իհարկե, չես էլ կարող մեծ դադարներ ունենալ, որովհետև այդ դեպքում էլ կարող են քեզ մոռանալ, վարկանիշը տնկնի։
Իմ դեպքում այլ էր, զգում էի մարդկանց սերը, ինձ սոցցանցերում շատ նամակներ էին գրում, զգում էի, որ մարդիկ սպասում են ինձ, գուցե դրանից էր, որ վաղ տագնապ շատ չէի զգում, նշեց Իրինան, նա ասաց, որ փոքրիկ բիզնես ունենալու քայլեր է արել, որպիսի եկամտի հիմնական աղբյուր ունենա, հանգիստ սպասի նկարահանվելու առաջարկներին, հանգիստ սպասի նկարահանվելու առաջարկներին։ Ընկերներիցս մեկի հետ դիզայնով եմ զբաղվում, ինձ համար այս ասպարեզը նորություն է, ոչ փորձ ունեի, ոչ էլ կրթություն, ուղղակի սիրում եմ դիզայն, ամեն ինչ ճաշակի հարց է։ Պարտադիր չէ, որ հատուկ կրթություն ունենաս, դեռ բարդությունների չեմ հանդիպել, բայց հաստատ կլինեն, ես պատրաստ եմ դրանք ընդունել և հաղթահարել։ Կարանտինից առաջ ևս մեկ բիզնես էի հիմնել, որը փակվեց կարանտինից հետո, գուցե շուտով դա էլ վերականգնեմ, չգիտեմ, ես հուսահատվող տեսակ չեմ, դա ինձ մոտ մի քանի վայրկյան է տևում, հարցեր ունենում եմ, ինչու այդպես եղավ, ինչի համար, բայց անցնում եմ, եզրափակեցնա։